այդ քարտեզների մասին իմիջիալով շատերն են ասել։ Ասում են, բախի՞ չեք այդ քարտեզների հիմք ընդունում, եթե սահմանազատում, սահմանագծում եք, գիտեք ինչ ա եղել պատասխանը, ուղիղ ինձ։ Ասում է, Ադրբեջան, ասում է, մեր բերած քարտեզներին համաձայն չի։ Ադրբեջանը հատվածական այսպես ասած սահմանազատում, սահմանագծում անում, որը իրան հարմար է, ասում է, այս հատվածում դու այս պետք է անես։ Չի ասում ես, ասում է, դու պետք է այս անես։ Ու ասում են, որ եթե մենք չանենք այն ինչ որ Ադրբեջանն ասում է, Ադրբեջանը կջղայնանա մեր վրա։ Գյուղի կամուրջը որևէ ժամանակ որևէ քարտեզով չի եղել։ Իհարկե, կամուրջը դա եղել է, շինթլտություն է եղել դրան, կարգ է եղել, վերջը այդտեղ նաև ածուխներով տեղեր կան, որոնք որ տեղաբնիկները ասում են, որ այդտեղ ածուխներով տեղեր կան նշված, որտեղ որ խորթային ժամանակներում հստակ նշված է եղել սահմանները, դա որևէ մի կապ չունի, վերջը կադաստրի վկայականներն էլ կա, չէ՞ մարդկանց, 50-ից ավել կադաստրի վկայական մենակ իմ մոտ է հիմա, որտեղ որ մարդկանց սեփականությունը հանձնվում է Ադրբեջանի 18-ից հետո էլ տրվել այդ վկայականը սահմանագծումը, հա 18-ից այ բնակիչը ասում որ 18-ից հետո են տրվել այդ վկայականները, հիմա ասում են կեղծ են իեզից տված վկայականները, 18-ից առաջ էլ են տվել, 18-ից հետո էլ են տվել, խորթային ժամանակ էլ են ունեցել այդ վկայականները, ասինքն այդ վկայականները նոր չեն, նորելակ նոր վկայականներ էլ կա, որ ասենք 18-ից հետո ա եղել, բայց այդ ձեր ցավը տանեմ, մարդիկ ստեղ ապրել են, չէ, ասենք հարյուրամյակներով ապրել են, մարդիկ իրանց սահմանն էլ գիտեն, այն էլ գիտեն, այն էլ գիտեն, բայց սա էլ եմ կրկնում, որևէ մի աղեր չունի սահմանազատման, սա ապօրինի գործընթաց է, ապօրինի։ Եթե անգամ փոփոխություններ են ուզում անել, դա պետք է հարակվի միջոցով արվի, ոչ մի տար, ոչ մի կետ չեն պահում, ոչ մի բան։ Հիմա էլ ասում են, գիտեք ինչ կա, ծառ կտնգեք, եթե հանկարծ ձեզ անվտանգ չզգաք, ասում է, յուղի մեջտեղով ասում է ծառ կտնգեք, դպրոցի մոտ ծառ կտնգեն, որ երեխաները չտեսնեն ադրբեջանցիներին, հասկանում եք աբսուրդ ինչա կանում, ստեղ հավաքվածներից որևիցե մեկը, ես իմ երեխային կտանեմ դպրոցում մանկապարտեզ եւ իրան կասեմ, տղա ջան, դու քեզ անվտանգ կզգաս, ծառը կտնգենք, հանկարծ թուրքին որ տեսնես, քեզ անվտանգ կզգաս, ծառ կտնգես, որ մեկը այդ անվտանգային պայմաններում կգա այդտեղ կբնակվի, իրա երեխային կբերի այդտեղ կբնակեցնի, ես առաջարկում եմ բոլորին հավաքվեն այդ կպահականներով, բանով գան այդ պայմաններում ապրեն, ով կապի վտանգը, միայն վիզուալ, հա, ծառով, ո՞նց է վիզուալ, տեսեք, Ադրբեջան բազմիցս ասել ենք, Ադրբեջանի զինված ուժերը, որը որ կոչվում են անունով սահմանապահ, 6 տարի այդ կազմավորվել են, նույն բանակն Ադրբեջանի սահմանապահի համազգեստը հակած, իսկ ամեն ինչով զինված, որևէ տարբերություն չկա բանակի եւ սահմանապահի, մեր սահմանապահը ընդամենը թեթև ավտոմատով զինված է, այսինքն այդ զորքի դեմ ընդամենը մի քանի ավտոմատով զինված սահմանապահներ են լինել եւ փշալար, այդ փշալարը անցնելը քանի վարկյանի հարց է, հարց եմ տալիս, փշալարը քանի վարկյանում կարան անցնել, մի քանի, չէ, ցուցակը հրապարակի, ասի, այս այն բաղանիսի ցուցակը հրապարակելա, չէ, հիմա Կիրանցի ցուցակը հրապարակի, ասի Կիրանցում 90-ական թվականներին Կիրանց գյուղի կեսը այդ ազատամարտի մասնակից է, ասելու է սրանք օրենք այդ խնդիր ունեն, ադրբեջանական օրենքով իրենք խնդիր ունեն, հետախուզման մեջ են, այդ փշալարը անցնում է ու ուզի կարա եւ ձերբակալի եւ ահաբեկի, ասինքն հիմա իրանք դաժե, ասենք այս պարագայում, չէ, ամենաբանը գիտեք ինչու նական, որ սա ներկայացնում է որպես մեծագույն հաջողություն, ասում է 4 գյուղ մենք բան ենք հետ ենք բերում, ոնց ասում, ստանում ենք 4 գյուղ, հա, գյուղը կիսում այլ կումասի, մարդիկ գյուղեր են ստանում, հլա մի հատ ցույց տան այդ որտեղից են էլի ստանում այդ գյուղերը, որտից են ստանում այդ գյուղերը, այդքան ապաշնոր, այդքան երեսպաշտ, ո՞նց են էլի, ո՞նց է լինում սենց բան, կարաս հայրենիքը 10, ասես ստանում ենք, հա ստանում են, այնօրն էլ ասեցին մեր ադրբեջանցի զինվորները, ստանում են, ճիշտ ասում, բայց ադրբեջանական կողմից, իրանք էլ ադրբեջանական կողմից են, մեր ադրբեջանցի զինվորները, տեսակ ինչ եղավ ազգային ժողովում, միջև հիմա մեկ ասելա որ ես իմ սխալվել եմ կամ դրանից հետո ասի շփոթվել եմ, իրանց ադրբեջանցի զինվորները ստանում են, գյուղեր են ստանում, տարածքներ են ստանում, հայրենիք են ստանում, մեր հայրենիքը նվիրում են, ես ինչ վիճակա, ամեն տեղերից տեսեք հլա որտեղից, ասես ոստիկան կա, տեսեք Գյումրիից, Արագածոտնից, Արարատից, Արմավիրից, Գորիսից, որտեղից ասես ոստիկանական համակ եկել աստե 5000 հոգով, բաներ արի 3 հոգու մարդուն չէ թողում մտնեն գյուղ, մեր քույրերին եղբայրներին տեսնենք,
ամբողջ դաշտ ու ձորը ոստիկան են բերել ցե։ Ինչի համար։ Սահմանը ցենց անվտանգ է, այս սահմանը կամբաց ամեն տեղով որտեղ ասես ադրբեջանցի կարա մտնի։ Ադրբեջանցի մտնում է, հայ մարդուն գլխատում է, պահնորդի սպանում է, փարք ու պատով տանում են, ասում են մոլորված է։ Իսկ մեզ ազեն մարդկանց պատգամավորի հոգևոր առաջնորդի չէ թողում ներս մտնի։ Այդ է տարբերությունը։ Ադրբեջանցիներին թողում են գաստեն, մարդ մորթի հետ գնա։ Մեզ չեն թողում գյուղ մտնեն, գյուղ։ Այդ է տարբերությունը։ Այս մարդիկ էլ հանցակից են դառնում այդ գործընթացի։ Մի հատ ադրբեջանցի մտնի ստե մարդ մորթի, 5 րոպե հետո վերցնելու է այդ փարք ու պատով տարեն ադրբեջան հանձնեն։ Փարք ու պատվով մեզ չեն թողում գյուղ մտնենք։ Այս է սրանց առաքելությունը։ Այս Էսա, քանի մարդու են հանցագործ են տարել Ադրբեջան հետ տվել։ Քանի։ Ես փաստերով կարամ ասեմ, փաստերով։ Քանի մարդու են հետ տվել, որ մարդա սպանել, մարդա մորթել։ Իսկ ստե հոգևոր առաջնորդի, պատգամավորի մտքը փակում են։ Մեկը ստեղ մի ավել բար խոսա, ասենք խոսքի ասի, բա իմ հայրենիքն այս այն է, քրեական գործ հարուցեն։ Տանեն ազատազրկեն։ Քանի մարդ են մեզ գյուղերից տարել, փագել։ Շինծ ու մեղադրանքներով։ Քանի մարդու։ Էնա, տանում են, էլի ամեն օր էլ տանում են։ Բայց ադրբեջանցին կարա գաստե, տեր իրականել, ինչ ուզեն էլ անի։ Էտա։ Կարմիր բերետավորներ էլ մինենց ուրախացել են։ Գյուղի մակասակ երեխաներ են ծեծել 17 տարեկան։ Տարել են բաժին, փաթաթվում են, գրկում են, համբյուրում են, մթոմ երկիր են ազատագրել։ Հա, նայ։ Այս մարդիկ են։ Ծեծել են, ջարդել են, աչափահաստերի խոշտանգել են։ Ու գործից հետո ուրախ, զվարթ, ոնց որ Արցախը կա, այս տարածքները անվտանգ են, իրացը չեն հանձնում, համբյուրում են, գրկում իրար գրկախառվում ու մեկը մյուսին բանանում, աշկալուսանք հա տալիս։ Այս չեն։ Բավարը միշտ ոչ են իրաց երեխի աչքերին նայելու։ Պատմություն է դառնալու էս, էս պատմություն է դառնալու։ Պատմություն է դառնալու էս, ամեն ինչը պատմություն է դառնալու։ Ձեր ցավը տանեմ, սա գրվելու է, գրվելու է։ Ասելու են՝ դուք ինչ եք անում։ Ասել հայրենիքի հանձնելուն մասնակից ենք դառնում։ Մասնակից։ Հանցակից։ Գիրած գյուղը հերոսական գյուղը երկու մասի բաժանելուց հետո ադրբեջանցի կա սաղս ողպի մեջ ենք, սաղս չգիտենք ինչի մեջ ենք, մինենց ուրախանում են, մինենց իրաց լավ են զգում, ոնց որ այդ հայրենիքը ամեն ինչը տեղնա, Արցախը կա, Տավուշին էլ վտանգ չի սպառնում, թուրքը եկելա, ուրախացեք, ուրախացեք, թուրքը գալիս է, ուրախացեք, մարդու մերներն ա գալիս, անպատվության մեջ ենք ապրում, աննամուս ենք ապրում սաղս։ Այս մարդկանց մոտ ուրախ, զվարթ, նորմալ ամեն ինչ, հրաշալի, ինչ ասեմ, ինչ ասեմ, մարդ ու սիրտ ատրակում, էլ, էլ խոսալու բան էլ չկա, էլ ասելու բան էլ չկա, էլ չգիտեմ, էլ ամեն օր էս վիճակից, էս ինչ օրը հասանք մենք, էս ինչ վիճակի հասանք մենք։ Պարոն Դանիելյան, ինչ ենք պատրաստվում անել, ժողովուրդը ինչ պետք է անի, որ լավ, այստեղ մենք կանգնած ենք, բայց Երևանում ի՞նչ անի ժողովուրդը։ Ժողովուրդը պետք է իրավունքները պաշտպանի։ Այդ որ ասում են, ոնց բերել եք, դենց էլ կհեռացնեն, դե ոնց բերել եք, դենց էլ հեռացրեք։ Ինչ պետք է անի։ Այն մարդը, որ սխալա գործես, սխալա պետք է ուղի։ Այն մարդը, որ տեսնում է ինչա կատարվում իր հայրենիքը, հանձնվում է, պետք է կանգնի իր հայրենիքի կողքը, իր գյուղացու կողքը, իր սահմանապահի կողքը, ճշմարտության կողքը, հոգևորի կողքը, բարության կողքը, ճշմարտության կողքը, ոչ թե ստի կողքը, կեղտիքի կողքը, ոչ թե ճշտամ հանձնողի կողքը, ոչ թե երկիրը մատաղանողի կողքը, ամեն օր ստողի կողքը, մեր երեխեքի մորթողի կողքը, Ռամիլ Սապարովների բերեք իրաց գյուղում բնակեցներ, ինչ են ասելու, ինչ են ասելու, հարց եմ տալիս, վաղը մյուս օր ադրբեջանցի ուզում է, որ իրաց գյուղի կեսը Սաֆարովները ուրիշ տակակներ բերի բնակեցնի, գալու են հսկեն անվտանգությունը Սաֆարովի, որ մատը փուշ չմտնի, բա հետո կորցրինք սաղարժանապատվությունը, կորցրինք մեր տեսակը, ասպան եկեղեց, գյուղի եկեղեց որ չապագրում են անում, Կիրանց գյուղի եկեղեցին 7-րդ դարի, չապագրում են անում, որ թուրքը տենստի, սաղարժանապատվության հարցի, սա մեր թասիբի նամուսի հարցի,
Սա իրանք քաշի բինամուսի հարց չի։ Բայց մարդկանց ընտանիքները հարց ինձ իմ ընտանիքը հարց է տալիս, ասում է, ինչ ես անեմ։ Ես որ գնում եմ տուն մի ժամ հանգստանում, ասում են, ես ուր ես եկել մի ժամ հանգստանում ես։ Երկիրը վարիա գնում, դու ուր ես տուն մտել։ Ծնողս էլ ասում, կինս էլ ասում, երեխեքս էլ են ասում, ասում են, ուր ես եկել։ Դու իրանք չունես մի ժամ հանգստանաս, որ քու երկիրը այդ վիճակի մեջ է։ Այս մարդկաստները հարց չեն տալի, դուք ինչ չեք անում, ինչ չեք անում, դուք ինչ չեք անում։ Պահում եք, որ թուրքը գա նստի, պահում եք, որ ադրբեջանցին գա նստի ու ձեր առիմ ես։ Այդքան վտանգավոր չեն, այն որ ասում է, ցաղ են հանցակիցներ, ինչքան որ անտարբեր մարդիկ։ Անտարբերությունն ամենամեծ հանցանքը։ Անտարբերությունից է ծնվում ցանկացած հանցանք։ Մենք պետք է անտարբեր չլինենք։ Այս կուսակցական հարց չի, սա վեր կուսակցական մեր համազգային խնդիրն է։ Մեր տան դրան դարպասի բալայինները հանձնվում է այս պահին Ադրբեջանին։ Ադրբեջանին այդ դուրը բացում է ու հետով քայլելով գնա, խնդիր է սա։ Այս մի հատ էլ նկարներ են տեղադրում, մենք ունեցանք առաջին սահմանազատված հատվածը, այ գետինը մտնեք դուք, արա, այ աննամուսներ, այ ոչ մի բաններ, այ անթասիբներ, թուրքին իրաց բերմեք նստաստեմ ուրախանեմ, ասում է, մենք ունեցանք առաջին սահմանազատված տեղը, գետինը մտնեք, անգամ պետք է ձեններդ կտեր, մի հատ ծպտուն չանեք, անգամ դրա մեջ չեն բարոյական, անգամ դրա մեջ չեն ազնիվ, անգամ դրա մեջ այսքան հայկականություն չկա, որ ձենները կտնեն գորե ամաչ են, ամոթնելա չէ մարդու համար, մարդը որ մի բան անում, որ չի ստացվում կամ չի լնում, ամաչում է, ասում է, դե իմ ուժերից վեր է, բայց սրանք ամոթ էլ չունեն, ամոթնի չա չունեն, պարտությունը հաղթանակ են գրանցում, յուղանձնելն էլ ազատագրում, ինչ ասեմ, ողորմելիններ, ուրիշ բան չունեմ ասում։